Ամենուրեք միևնույն սպիտակ քարի շենքեր, մահմեդական երկիր, որտեղ բազմաթիվ են քրիստոնեական համայնքներն ու քրիստոնեական մշակութային հուշարձանները, անվտանգության կղզյակ բավականին պայթյունավտանգ տարածաշրջանում։ Իմացողները միանգամից հասկացան, խոսքը Հորդանանի Հաշիմյան թագավորության մասին է։ Երկկողմ հարաբերությունների պատմության մեջ բարձր մակարդակի առաջին այցն է։ Սերժ Սարգսյանը Հայաստանի առաջին նախագահն է, որ պաշտոնական այցով գտնվում է Հորդանանում։ Ալ-Հուսեյն պալատի մոտ նախագահին Աբդալլահ Երկրորդ թագավորն է դիմավորում։ Ոչ այնքան անվտանգ տարածաշրջանում Հորդանանն անվտանգ ու ապահով երկրի համբավ է վայելում։ Այս պետությունը տարբերվում է մյուսներից, անգամ դիմավորման պաշտոնական արարողության քայլերթի երաշտությունն է անսովոր։ Պրոֆեսիոնալ ջրասուզակ, պարաշուտիստ եւ օթաչու Աբդալլահ Երկրորդ իբն Ալ-Հուսեյն Ալ-Հաշիմին գահին է 1999 թվականից։ Հաշիմիտների դինաստիայից է։ Հիմնադիր Հաշիմը Մուհամեդ Մարգարեի նախապապն է համարվում։ Աբդալլահ Երկրորդը Մուհամեդի ժառանգն է 41-րդ սերնդում։ Մեծ Բրիտանիայում ու Միացյալ Նահանգներում կրթություն ստացած թագավորի երկիրը դատապարտում է ծայրահեղ իսլամիստների ահաբեկչական գործողությունները եւ հանդես է գալիս մահմեդականությունը որպես խաղաղ կրոնի քարոզելու օկտին։ Հայերի ու արաբների բարեկամությունը գալիս է դարերի խորքից, նշում են նախագահը։ Հայաստանը շնորհակալ է արաբ ժողովրդին դժվարին պահերին օգնության համար։ Սերժ Սարգսյանը մեջբերում է արաբական մեծ հեղափոխության առաջնորդ Հուսեյն իբն Ալի Ալ-Հաշիմի 1917 թվականի ուղերձը, որում նա իր որդիներին հորդորում է աջակցել հայ գաղթականներին այնպես, ինչպես կպաշտպանային սեփական անձնու ընտանիքը։ 88-ի ավերիջ երկրաշարժից հետո էլ Հորդանանը օգնության ասավ Հայաստանին, հիշում է նախագահը։ Անկախությունից ի վեր Հայաստանը սերտացրել է հարաբերությունները բարեկամ արաբական պետությունների հետ։ Այսօր մեզ համար հավասարապես ընդունելի են բոլոր կրոնների լավ ու բարի մարդիկ, ընդգծում է նախագահը։ Սերժ Սարգսյանը ելույթն ավարտում է երջանկահիշատակ Հուսեյն առաջին թագավորից մեջբերմամբ։ Անկախ այն դեպքերից ու դեմքերից, որոնք սպառնացել են, քրիստոնյա մահմեդական հանդուրժողականությունը եւ համակեցությունը կարողացել են դիմակայել։ Այս խաչաձևումը նպաստել է փիլիսոփայության, գիտության, գրականության մեջ մարդկության առաջընթացին, մեծ դեր խաղալով նաեւ եվրոպական վերածննդի ծագման գործում։ Նախագահ Սարգսյանը Աբդալլահ Երկրորդին հրավիրում է Հայաստան։ Բանակցությունների արդյունքում 11 պայմանագիր է ստորագրվում։ Հայաստանը Հորդանանին կփոխանցի ատոմային էներգիայի խաղաղ օգտագործման իր փորձը։ Տնտեսություն, առողջապահություն, туризм, համաձայնագրերի շրջանակը գրեթե բոլոր ոլորտներն են ներառում։ Երևանն ու Ամմանը դարձան քույր քաղաքներ։ Փաստաթղթերի մեծամասնությունը տնտեսական ուղղվածության է։ Հայ Հորդանանյան տնտեսական գործակցության ներկան ու ապագայի հնարավորությունները նախագահ Սարգսյանը քննարկում է Հորդանանի վարչապետ Աբդալլահ Ալ-Նուսրի հետ։ Արկադի Գրիգորյան, ժամալրատվական, Ամման, Հորդանանի Հաշիմյան թագավորություն։